online acum. Mer vochte sa kan yoftsraha zertana. Հակակոռուպցիոն դատարանն այսօր քննելու է նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանի ապօրինի գույքի բռնագանձման գործը։ Հովիկ Աբրահամյանից դատախազությունը պահանջում է 59 անշարժ գույք, որոնցից 15-ը կենտրոն վարչական շրջանում, 4 մեքենա, մասնակցություն 20 ընկերություններում, մոտ 1 միլիարդ 628 միլիոն դրամի այլ գույք, 8 ընկերություններին տրված փոխառություններից ծագող պահանջի իրավունքը, որը կազմում է 11 միլիոն 293 հազար դոլար, 3 միլիոն 118 հազար ევրո եւ 687 միլիոն դրամ։ Եվս ենթակա է բռնագանձման։ Բացի այդ, Աբրահամյաններին ներկայացվել է առանձին դրամական պահանջ մոտ 21 միլիարդ 202 միլիոն դրամի չափով։ Հակակոռուպցիոն դատարանում շարունակվում է նախկին պատգամավոր Մհեր Սեթրակյանի ու նրա ընտանիքի անդամների ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման պահանջի քննությունը։ Դատախազությունը Սեթրակյաններից պահանջում է բռնագանձել 23 անշարժ գույք կամ դրանց շուկայական արժեքը, 1 ավտոմեքենա, 8 իրավաբանական անձում մասնակցության իրավունք եւ 10 միլիարդ 40 միլիոն դրամ գումար։ Դատարանը քննելու է նաև նախկին պատգամավոր Հրանտ Դավթյանի եւ նրա որդու գործը։ Նախկին պատգամավորը Դուբայում մի քանի անշարժ գույք է գնել, որոնք չի հայտարարագրել։ Վետո շարժման ղեկավար Նարեկ Մալյանի կալանքը երկարաձգվել է ևս 2 ամսով։ Դատարանը մերժել է նրա խափանման միջոցը փոխելու երաշխավորությունները։ Մալյանը ձերբակալվել էր 2023 թվականի սեպտեմբերի 20-ին, 2 օր անց կալանավորվել։ Մեղադրվում է ատելության, խտրականության, թշնամանքի եւ անհանդուրժողականության գործով։ Ոստիկանները ձերբակալել են օրեր առաջ Արտիկում ավազակային հարցակման մասնակիցներից մեկին։ Հիշեցնենք, դիմակավորված անձինք ներկայացել էին ազգային անվտանգության աշխատակիցներ, բռնություն էին կիրառել Արտիկ քաղաքի բնակիչների նկատմամբ ու հափշտակել էին մոտ 85 հազար դոլարին համարժեք ոսկեզարդեր։ Մեղրաշեն գյուղում հայտնաբերել են հարցակման մասնակցած Opel-ը, իսկ Երևանում ձերբակալել 38-ամյա Պետրոսին։ Դեկտեմբերի 10-ին ավտովթար է տեղի ունեցել Սյունիքի մարզում, ինչի հետևանքով հաղորդավար Սարգիս Միքայելյանը տեղափոխվել է հիվանդանոց։ Նա իր վարած UAZ-3163 մագնիշի ավտոմեքենայով Կապանցավ ավտոճանապարհի 40 կիլոմետր հատվածում դուրս է եկել երթևեկելի գոտուց եւ դեպի ձախ եւ կողաշրջվելով հայտնվել ձորում։ Վթարի հետևանքով Սարգիս Միքայելյանը մարմնական վնասվածքներով տեղափոխվել է Կապան բժշկական կենտրոն։ Պարեկային ծառայության Սյունիքի մարզի գումարտակի պարեկը փորձել է Թափության ենթարկել Սարգիս Միքայելյանին, սակայն վերջինս հրաժարվել է Թափություն հանձնելուց։ Քննիչը նույնպես հիվանդանոցում է փորձել Թափության ենթարկել նրան, այնտեղ նույնպես հրաժարվել է, ինչի համար էլ նա 2 տարով զրկվել է ավտոմեքենա վարելու իրավունքից։ Փետրվարի 12-ին ժամը 15-ի սահմաններում ոստիկանության վաղարշապատի բաժին ահազանգ է ստացվել անհայտ քաղաքացու կողմից, որ զենք ու զինամթերք է թողել Ոսկեհատ գյուղում, Պարադիս ռեստորանային համալիրի հարևանությամբ գտնվող Կիսականդ շինության մոտ։ Նշված վայր են մեկնել ոստիկանության ծառայողները, ովքեր հայտնաբերել են ինքնաձիգեր, հրացաններ, գնդացիրներ եւ մեծ քանակությամբ ռազմամթերք։ Սևան քրեակատարողական հիմնարկում վերջին մի քանի օրերի ընթացքում իրականացվել են համալիր միջոցառումներ ազատազրկված անձանց կողմից թմրանյութերի եւ այլ արգելված իրերի պահման եւ շրջանառության դեմ պայքարի շրջանակներում։ Միջոցառումների արդյունքում ծառայողները հայտնաբերել են բջջային հեռախոսներ, բջջային հեռախոսի պարագաներ, կտրող ծակող առարկաներ եւ այլ արգելված իրեր։ Բացի դրանից, կացարաններից եւ բնակելի գոտու այլ հատվածներից դուրս են բերվել տարբեր տեսակի կահույք եւ էլեկտրատեխնիկա։ Փետրվարի 2-ին ապօրինի թմրանյութ պահելու, օգտագործելու եւ իրացնելու կասկածանքով Թալինի բաժնի քրեական հետախույզները Արագածավան գյուղի իր տանը ձերբակալել եւ բաժին են տեղափոխել 33-ամյա մի տղամարդու։ Նախոստովանել է, որ տանտանիքում, անասնագոմում եւ ավտոտնակում պահում է կանեփից պատրաստված թմրամիջոց։ Նաեւ հավելել է, որ նախորդ օրը 36-ամյա համագյուղացուն հյուրասիրել է դրանից։ Նախաձեռնվել է քրեական վարույթ թմրամիջոց հյուրասիրող երիտասարդը տեղափոխվել է ձերբակալվածների պահման վայր։ Քրեական վարույթի շրջանակում դատարանի
որոշմամբ խուզարկություն է կատարվել Արագածամանցի 33-ամյա երիտասարդի տանը։ Հայտնաբերվել են ընդհանուր 12 գրամից ավելի կանեփանման զանգված եւ նույն զանգվածով լցված կաթուցիչներ։ Հանգամանքները պարզվում են։ Թալինի քրեական հետախույզները ապոյնի թմրամիջոց ձեռք բերելու, պահելու եւ օգտագործելու մի դեպք էլ փետրվարի 6-ին են բացահայտել։ Հիմնավոր կասկածանքով ձերբակալվել եւ բաժին է տեղափոխվել 67-ամյա մի տղամարդ։ Նախ հոստովանել է, որ տան ունի մարիխուանա։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, տղամարդը տեղափոխվել է ձերբակալվածների պահմանվայր։ Քրեական վարույթի շրջանակում խուզարկություն է կատարվել տղամարդու տանը, հայտնաբերվել են 30 գրամից ավելի կանեփանման զանգված եւ կաթուցիչ։ Հանգամանքները պարզվում են։ Ախուրյանի բաժնի համայնքային ոստիկանները ապոյնի թմրանյութ պահելու եւ օգտագործելու վերաբերյալ տեղեկությունը ստացան փետրվարի 9-ին։ Անմիջապես ձեռնարկվեցին օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Քիչ անց 56-ամյա կասկածյալը ձերբակալվեց եւ իր ավտոմեքենայով հանդերձ տեղափոխվեց ոստիկանության Ախուրյանի բաժին։ Երևանցի տղամարդը մեքենայի սրահից ինքնակամ ներկայացրեց կանեփանման զանգվածով 2 փաթեթ, իսկ անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեց նույն զանգվածով 3 փաթեթ։ 5 փաթեթներում ընդհանուր 132 գրամից ավելի կանեփանման զանգված կար։ Տղամարդը հայտնեց, որ հայտնաբերվածը հավաքել է կանեփի վայրաջ բույսերից անձնական օգտագործման համար։ Մեքենան տեղափոխվել է բաժնի պահպանող հատուկ տարածք։ Տղամարդն ու կազմված փաստաթղթերը ներկայացվել են Ախուրյանի քնչական բաժին։ Հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության Տավուշի մարզային վարչության քրեական հետախույզները ստացված տեղեկությունն իրացրին փետրվարի 5-ին։ Անցած տարվա նոյեմբերին երկու անչափահաս պատուհանից մտել էին Մովսես գյուղի տներից մեկն ու գողացել լվացքի մեքենա, փոշեկուլ, էլեկտրական թեյնիկ եւ արթուկ։ Դժողից ընդունվել է հաղորդում անչափահասներ նորինական ներկայացուցիչների հետ ներկայացել են ոստիկանության Տավուշի բաժին եւ խոստովանել են արարքը։ Հանգամանքները պարզվում են։ Փետրվարի 6-ի կեսգիշերին մոտ ոստիկանության Տավուշի բաժին հաղորդում է տվել Այգեպար գյուղի 72-ամյա մի բնակիչ։ Ժամը 17-ից ժամը 17:30-ն ընկած ժամանակահատվածում անհայտ անձը օգտվելով տանը մարդ չլինելու եւ բանալին դրան փականի վրա լինելու հանգամանքից մուտքեր գործել նրա բնակարան եւ գողացել 300 000 դրամ։ Ոստիկանության Տավուշի բաժնի ծառայողների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ պարզվել է, որ գողությունը կատարել էր 30-ամյա համագյուղացին։ Փետրվարի 6-ին ժամը 16:40-ի սահմաններում մտել էր 72-ամյա համագյուղացուտուն եւ մի ննջասենյակի ներքնակի տակից գողացել 300 000 դրամ, իսկ մյուս ննջասենյակից 30 000 դրամ։ Նա ներկայացվել է Տավուշի բաժին, որտեղ խոստովանել է արարքը, գողոնը հայտնաբերվել է։ 30-ամյակինը եւ կազմված փաստաթղթերը ներկայացվել են Բերդի քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության կենտրոն եւ Նորք Մարաշ վարչական շրջանների քնչական երկրորդ բաժնում քննվող քրեական վարույթի շրջանակներում որոնվում է տեսագրության մեջ պատկերված անձը։ Քրեական վարույթով բազմակողմանի օբյեկտիվ եւ լրիվ քննություն ապահովելու նպատակով միջոցներ են ձեռնարկվում տվյալ անձին հայտնաբերելու ուղղությամբ։ Խնդրում ենք նշված անձին ներկայանալ վարույթն իրականացնող մարմնին կամ ովքեր ճանաչում են նրան, որևէ տեղեկություն ունեն նրա ինքնության կամ գտնվելու վայրի մասին, հայտնեն Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության կենտրոն եւ Նորք Մարաշ վարչական շրջանների քնչական երկրորդ բաժին։ Անցած տարվա նոյեմբերի 9-ի երեկոյան ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնից Մալաթիայի բաժին ստացվեց հաղորդում։ Ահա զանգել էին, որ Երևանի հաղթանակ թաղամասում երկու մեքենայով մոտեցած անձինք զենքերով վիճաբանում են։ Անմիջապես նշված հասցե մեկնեց բաժնի օպերատիվ խումբը։ Քրեական հետախույզների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումներով պարզվեց, որ BMW եւ Mercedes մակնիշի մեքենաներով ժամանած անձինք դուրս են հրավիրել բնակիչներից մեկին, ինչից հետո ձեռքերով ու ոտքերով բազմաթիվ հարվածներ հասցրել նրան, հնչեցրել ռական բնույթի հայհոյանքներ։ Այդ ընթացքում դուրս են եկել նաև տղամարդու տնեցիները, սակայն ժամանած անձինք շարունակել են հասարակության հանդեպ դրսևորել բացահայտ անհարգալից վերաբերմունք, իսկ նրանցից մեկն էլ հանել է ինքնաձիգ ու կրակահերթ արձակելոտ։ Նախաձեռնվեց քրեական վարույթ քրեական օրենսգրքի միանգամից 3 հոդվացի հատկանիշներով, թեև իրավապահներն արագ պարզեցին ժամանած տղամարդկանց ինքնությունը, սակայն նրանք խուսափեցին քննությունից եւ ավելի ուշ որոշում կայացվեց նրանց նկատմամբ հայտարարել հետախուզում։ Այս ուղղությամբ Մալաթիայի ոստիկանների ձեռնարկած օպերատիվ հետախուզական լայնածավալ միջոցառումների նաև բացատրական աշխատանքի արդյունքում փետրվարի 8-ի առավոտյան 5 հետախուզվողները ներկայացան ոստիկանության Մալաթիայի բաժին։ Նրանցից մեկը հետը բերել էր նաև հանցագործության գործիքը, AK-47 տեսակի ինքնաձիգը, լիցքավորված 17 փամփուշտով։ Նույն օրը նրանք ներկայացվել են Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի քնչական բաժին հարցաքննության, ինչից հետո տեղափոխվել են ձերբակալվածների պահմանվայր։ Նախաքննության հանգամանքները պարզվում են։
Փետրվարի 2-ին ծառայություն իրականացնելիս Արմավիրի Պարեկները ստուգման նպատակով կանգնեցրել են Mercedes Magnishimi մեքենա, որի վարորդը դրսևորել է կասկածելի վարք։ Թմրանյութ ապոյնի պահելու եւ օգտագործելու կասկածանքով Երևանցի 34-ամյա վարորդը ձերբակալվել եւ մեքենայով հանդերձ տեղափոխվել է ոստիկանության վաղարշապատի բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է կաթուցիչ լցված մարիխուանայի նման ողջ զանգվածով։ Տղամարդը հաստատել է, որ այն թմրանյութ է, կանեփնել ինքն է հավաքել վայրաջ թփերից անձնական օգտագործման համար։ Մեքենան տեղափոխվել է բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Փետրվարի 3-ին Էջմիածնի Նարեկացու փողոցում Պարեկները մոտեցել են կասկածելի վարքագիծ դրսևորող մեկ այլ երիտասարդի։ Նա ձերբակալվել եւ տեղափոխվել է ոստիկանության վաղարշապատի բաժին, որտեղ էլ անձնական խուզարկությամբ հայտնաբերվել են կաթուցիչ եւ փաթեթ լցված մարիխուանայի նման ողջ զանգվածներով, նաեւ 1000 դրամանոց, որով փաթեթավորված էր բյուրեղան նման զանգված։ Երիտասարդը հաստատել է, որ հայտնաբերվածը թմրանյութ է մարիխուանա, որ ինքն է պատրաստել, եւ կրիստալ, որը ձեռք է բերել համացանցի միջոցով։ Նույն օրը Արմավիրի Պարեկները ծառայություն են իրականացրել նաև Բաղրամյան գյուղում։ Այստեղ ստուգման նպատակով կանգնեցրել են մի Opel։ Կասկածելի վարքագծով վարորդը մեքենայով հանդերձ տեղափոխվել է Վաղարշապատի բաժին։ 30-ամյա Բաղրամյանցին հայտնել է, որ մեքենայում կա մարիխուանա, որն իրենն է։ Մեքենան տեղափոխվել է պահպանվող հատուկ տարածք։ Փետրվարի 4-ին Արմավինի մարզի Գայգյուղում ծառայելիս Պարեկները կանգնեցրել են ՎԱԶ 2121 Մագնիշիմի մեքենա։ Այս դեպքում կասկածելի վարքագիծ է դրսևորել ուղևորը։ Թմրանյութ ապոյնի պահելու կասկածանքով նա ձերբակալվել ու տեղափոխվել է Վաղարշապատի բաժին։ Արաքս գյուղի բնակիչ 34-ամյա երիտասարդի անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է դեղնականաչավուն զանգվածով կաթուցիչ։ Ըստ նրա, մարիխուանան ինքն էր պատրաստել իր համար։ Բոլոր 4 դեպքերով էլ երիտասարդներն ու կազմված փաստաթղթերը ներկայացվել են Վաղարշապատի քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Փետրվարի 5-ից 12-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի Պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4747 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 188 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստաբիճակում մեքենավարող 185, առանց վարորդական իրավունքի վկայականի 264 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարիչ հետ կապված 48, ճամրակապված վարելու 308, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 233, վարելիս հեռախոսից օգտվելու 140, հետիոտնի որ սահմանված վայրով անցնելու 793 և 1750 այլ իրավախախտումներ, 113 մեքենա շահագործվել է առանցապա պայմանագրի, 203-ը տեխնիկական զննություն չանցած, 231-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, որից մեկը բեռնատար, 215-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիններով։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ է տարվել 113 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում Պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 15757 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 260 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստաբիճակում մեքենավարող 219, առանց վարորդական իրավունքի վկայականի 825 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարնիշի հետ կապված 109, ճամրակապված վարելու 2965, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 235, վարելիս հեռախոսից օգտվելու 455, հետիոտնի որ սահմանված վայրով անցնելու 84, արագության գերազանցման 1220 և 4437 այլ իրավախախտումներ, 388 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 1940-ը տեխնիկական զննություն չանցած, 1498-ը արտաքին լուսային սարքերի անսարքության, որից 97-ը բեռնատարներ, 559-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ է տարվել 56 անձ։